Ուրախ եմ, որ հանդիպում ենք, ջերմորեն շնորհավորում եմ Արաբական Միացյալ Էմիրությունների կազմավորման 54-րդ տարեդարձն է։ Եվ ուզում եմ մեկ անգամ ևս իմ հիացմունքը հայտնել այն ձեռքբերումների, հաջողությունների համար, որ այս տարիների ընթացքում արձանագրել է էմիրությունները, և Հայաստանի Հանրապետությունը առանձնահատուկ դեր ու նշանակություն է տարել մեր երկու երկրների հարաբերություններին, և կարելի է իսկապես արձանագրել, որ հատկապես վերջին տարիներին մենք շատ համատեղ ինտենսիվ ծրագրեր ենք իրականացնում և նաև կոնկրետ արդյունքներ ենք արձանագրում։ Եվ առիթը օգտագործելով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր կատարած աշխատանքի համար։ Ես համոզված եմ, որ մենք առաջիկայում էլ շատ համատեղ անելիքներ ունենք։ فخامة الرئيس، أولا شكرا على حسن الاستقبال. أنقل تحياتي. Մեծարգո նախագահ, շնորհակալություն ջերմ ընդունելության համար և ձեզ փոխանցում եմ մեր երկրի ղեկավար մեծարգո շեյխ Մոհամեդ բին Զայեդի ողջույնները։ Մշտապես կամենալ պտղաբերում եմ, որպեսզի Հայաստանի հետ հարաբերությունները զարգանան։ Միացյալ Էմիրությունների ղեկավարությունը իրապես շատ հետաքրքրված է Հայաստանի հետ խորացնելու հարաբերությունները։ بتطوير العلاقات.